Ես անցած անգամ ասել եմ, դա հենց հենես չի գնացել Ստամբուլում այդ մզկիթը։ Ասենք, եթե դու իսլամի դավանող չես, եթե հատուկ չես գնացել, շան հոտը գցես, ընդեի մարդկանց ընդից հանես բանը, եթե այդ նպատակը չէ, ինչ ես գնացել կոշիկների տանը մտե ընդե, չէ՞։ Ուրեմն ծեսա, չէ՞ էլ է։ Ծեսա էլ է։ Դե ուրիշ լրագրող, ասեմ ձեզ, իր այցին չի եղել։ Բացի վարչապետի օպերատորներից եւ լուսանկարիչներից, ոչ մի լրատվականի լրագրող չի ելել, որ ասենք թե նկարեր տեներ, թե ոնց են դրան Սունյաթանում։ Հիմա ինչ իմանամ, արել են թե չեն արել։ Չնայած շատ մարդ կա, ասում է, դժվար արած են, որովհետեւ երկրորդ անգամ ինչ-որ չեն անում։ Ու հիմնականում ծնվելուց են անում, փոքր ժամանակ են անում, էլ ասենք 50 տարեկանում չեն անում։ Հիմա կարող է, ես չգիտեմ, այդ դրանց ավանդույթները բանը ոնց է։